Nasıl etti? Nasıl etti? Ben Jiro Ali Hedeli. Du İren Hedeli bir gangini. Gerek yok. Ավեցին Մարտակերտի մահավոր Լոլասազ գյուղերի պաշտպանական հատվածում հերոսաբար ընկավ Արցախի քաջազի հերոսներից մեկը Խաչակիրներ Ջոկատի հրամանատար Կարոն։ Կարո Խաչեջյանը ծնվել էր 1962 թվականին Սիրիայում։ Բարձրագույն ինժեներական կրթություն ստացել Գերմանիայում։ Տիրապետում էր անգլերենին, ֆրանսերենին, գերմաներենին, արաբերենին, թուրքերենին, Kırdırının ve İspanırının. Baba Sahak'ı, Aslan Makanunov, Parapans Droi Tiknapanır ve bir zoravari et anseler Hayazat Agrakan Kırırları Borsu Kırakları Miçov. Baba Nis Toran Aryan Meç Haluti Kater Nerarken ve Vororel Hayot Aryakan Baski Mıgat Eros Amartları Batmasın Nerov. Karun Uftes Mışetsi Papi Tişatak Mınatas Kırkaşor'ı Kırır Aynkan Jamanak Քանի դեռ հայրենի հողը մաքրված չէ ոսոտից։ 1988-ի երկրաշարժ օրերին, երբ առաջին անգամ եկավ Հայաստան, անմիջապես ձեռնամուխ եղավ Թուրքիից հայրենիքին բազմակողմանի օգնություն կազմակերպելու գործին։ Մեկ տարի անց, մեկնեսկորտային և ադրբեջանական համատեղ ոտնձգությունների թիրախ դարձած նոյեմբերյանի շրջան և մասնակցեց նրա սահմաններում մղված պաշտպանական կռիվներին։ Այնուհետև Արցախում կազմակերպեց Խաչակիրների ջոկատը և մարտնչեց Մարտունու, Ադրուտի, Մարտակերտի շրջաններում, Լաչինի մարդասիրական միջանցքում։ Իր մեծագույն և նվիրական երազն էր հասնել Մաքսի կատարը և հալեցնել նրա կուսական ձյուները ձեռքերի ափի մեջ։ Çıkar otur.
Turki tanki mele latsin. Ecek edin ki. Hayır, ne gör tanki aylandaş. Bak fırnak. Geç fırnak, geç. Hep böyle bit. Gintana lav yete lav aşkadank danik artınaper aşkadank danik vor mer ardasamani hay jaortin medarus nerun tsenenk vor irenk dbavorvin mer aşkadankov ado himan vra mezi tendesabes oknutyundan vijag inchpes e hay madikneru vijag shat cheshi arashkina aveli vade guzem jaortin hos hishetsnel vor ինչ գազմագերություն որ գա որ նյութական օժանդակություն գահավաքեն նախավես թող Արցախ կան այցելեն եւ լեսնան վիճակը եւ գիտնան ճիշտ ուր պետք է օգնությունը հասցնեն թեղը հաջող կհասցնեն քիչ մնալ դա թող դեսնան զին որին շատ կարեւոր է որ օգնություն հասցնեն հլա իրենց համասկեստը գոշիգը եւ այլ ուրիշ բաներ հայոց մի քանի հանձնախումբեր կամ գազմագերություններ թող մտածեն այդ հայտերում ամսական գալ իրենց որտեղ շատ ընտանիքի ընտանիք ունին երեխաներ ունին ցկազեն եւ սարերուն մեջ է գվայքարին քոնե իրենց ամսական գալվի որ մի քանի ստլա որ քոնե իր երեխան գուշ դի մնա քիչ մի ցազան օժանդակություն ունեն լավաշ
Ali Bekasının Yer Şahumyanov Marta Kendo Ayrani Kari Vazı Nakıvi Kone Mevzanaklere Esor Ölçüden Murat Abi Arunis Zorak Geriz Migabiz Yergikiz Bokvaz Gdor Migabuş Hasun Askeri Şahumların Çakmin Ves Tarihin Havariz Murat Roşi Yerapıyor Kostanaz Dinel Kostanaz Dinel Artar Anger Divar Dikor Yerhamet Yerhamet Kostanam Eynel Kostanam Eynel Artar Angir Yibar Yihamet Uçmek kalatıran olmaz Uçmek